Մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր շատ հայրենակիցների այնուամենայնիվ համոզենք ընտրել Հայաստան դաշինքը ապագա ընտրությունների ժամանակ։ Գիտեք, սա երևի այն հանգրվանն է կամ այն ժամանակահատվածն է, որտեղ ոչ թե մարդ պետք է ինչ-որտեղ սրտով, էմոցիայով կամ այն հայկական բնավորությամբ ուզում եմ, չեմ ուզում, սիրում եմ, չեմ սիրում եւ այլն, այլ մի քիչ սթափությամբ, այսինքն գիտակցությամբ ընտրությունը կատարի։ Բազմաթիվ նոր քաղաքական ուժեր եւ դեմքեր եմ տեսնում այսօր ասպարեզում, որոնց նկատմամբ միայն հարգանք ու նորմալ դրական վերաբերմունք ունեմ։ Բայց գիտեք, խնդիրը ինչումն է։ Խնդիրը նրանում է, որ եթե մենք ունենանք մի իրավիճակ, երբ որ դու հերթական ազգային ժողովի ընտրություններն ես անցկացնում, եւ այդ ընտրությունները անցկացնում ես հանգիստ նորմալ պայմաններում, խաղաղ, երբ որ դու ընդամենը պետք է օրինակ քննարկես, ասենց ասեմ, կրթության ոլորտին հատկացնես GDP-ի 10%-ը, թե ասենք 10.5%-ը, եւ այդ 0.5%-ը կարող լինի քաղաքական բանավեճերի, կամ երբ որ դու խոսես եւ քննարկես, ասենք օրինակ, չգիտեմ, առողջապահության համակարգում ապահովագրությունը լինի պետական, թե ավելի շատ մասնավոր։ Կարողանում եմ, չէ՞, բացատրել ինչի մասին է խոսքը։ Բայց այսօր մենք այդ վիճակում չենք, ցավոք սրտի։ Մենք էտել պետք է քննարկենք, մենք դա էլ ենք անելու։ Բայց առաջիկա 2-3 տարիների առաջնահերթությունները լրիվ ուրիշ առաջնահերթություններ են։ Մենք պետք է կարողանանք մեզ ինքներս պաշտպանենք։ Մենք արդեն այդ հանգրվանը ենք հասել, որ մենք ինքներս մեզ չենք կարող պաշտպանենք։ Որպեսզի կարողանանք մեզ պաշտպանենք, առաջինը, որ կարողանանք ուրիշների հետ խոսենք։ Հակառակ դեպքում մենք առաջիկայում կարող է ուրիշ կարգավիճակով եւ ուրիշ քննարկումների առարկա կամ մասնակից դառնանք։ Էս է ամբողջ խնդիրը։ Դրա համար իմ այդ հանդիպումները տեղերում այս վերջի մի քանի օրերի ժամանակ, գիտեք, շատերը իրանք են արդեն սկսում բան անել, գալ այս եզրահանգումներին։ Ես չեմ էլ կարող շատերին մեղադրել, որ պայմանական ասած միջև հիմա գործող կառավարության համակիրներն են, հատկապես մարզերում, պարզապես դուք որ պատկերացնեք, գոնե այն ինչ որ ես եմ տեսել, լսել այս վերջի 15 օրվա իմ այցելությունների ժամանակ, տեղեկատվական տերոր է տեղ ունենում, հատկապես գյուղական բնակավայրերում, բացի ՀՄ-ից, որը առավոտվային ծիրիգուն ընդհանրապես ուրիշ քաղաքական քարոզչություն է անցկացնում, ուրիշ տեղեկություն ըստ էության մարդկանց հասանելի չի։ Երբ որ մարդուն հարցում ես, լավ, կարող եք ինձ բացատրել, միջև 2018 թվականը ձեր կյանքում այդ թեմաները չեն եղել, դուք զբաղվել եք, բերք ու բարիք եք ստեղծել, գործ եք արել կամ ինչ-որ հոգսերով եք զբաղված եղել, հիմա որ այդ թեմաները մտել են ձեր տուն, ձեր կենսամակարդակն ավելացել, ձեր բարեկեցությունն ա լավացել, երեխաների կրթությունը դարել ա ավելի որակյալ, առողջապահական համակարգը սկսել ա փայլուն աշխատել եւ այլն, ասում են, չէ, ասում են, բա ի՞նչ ա փոխվել։ Մեծ հաշվով, երբ որ խոսում ես այդ մարդկանց մեջ, բացի չարությունից, ատելությունից ու ինչ-որ բացասական էմոցիաներից, ոչ մի բան չի ավելացել իրենց կյանքում, ցավոք սրտի։ Ու դուք պատկերացրեք, այս միջավայրով մենք պետք է խոսենք շատ հեռանկարների զարգացման մասին, ինչ որ դժվար է, ընկալելի չի, հասկանալի չի, որովհետև անգամ պրակտիկ կյանքին մոտիկ առաջնահերթությունները այսօրվա այս իշխանությունները չեն կարող անել։ Դուք պատկերացրեք, կարկառուն դեմքերը խոսում են մեր հայրենիքի, մեր բնակավայրերի մասին, մեկը ասում է՝ հողը բանակը չպետք է պաշտպանի, այն մյուսը ասում է՝ բան, ինչ անում, այդ գյուղերը, այդ բնակավայրերը լքված են, այնտեղ մարդ չի ապրում, ինչ ա եղել, կարանք տանք, երեկել հայտարարում ա սարի վրա ձուն ա, ինչի պետք է գնա այնտեղ զինվորը ծառայի։ Դե եկեք թուրքերին խնդրենք, Արարատը հետ տա, որտեղ անընդհատ այնտեղ գագաթի վրա ձուն ա, իրանք մեկա չեն պահելու։ Այս տրամաբանությունը ես չեմ կարող հասկանալ, էլի, ու սա նորմալ է։ Բայց մյուս կողմից էլ
Եկեք մի բան արձանագրենք երևի ամենավերջում։ Արդեն 2018 թվականի Հայաստանը չի։ Դա ակնհայտ է։ Ես նկատի ունեմ դեկտեմբերյան խորհրդանական ընտրությունների պահին, այդ Հայաստանը չի, փոխվել է։ Նիկոլ Փաշինյանը եւ իր կողմնակիցները այսօր փոքրամասնություն են։ Դա փաստ է։ Ուրիշ բան, որ ինքը ամեն ինչ փորձելու անել, որ խորհրդանական ընտրությունների արդյունքով գրանցի ինչ որ հաջողություն, բարձր արդյունքներ, ինչպես արեց դա 2018-ին, 49% մասնակցությամբ ամենացածր ցուցանիշն է եղել Հայաստանի պատմության մեջ, 70% քվե է գրանցել, նույնը հիմա է փորձելու անել։ Բայց ինքը դա արդեն չի կարողանալու մարսի, որովհետև հանրությունը, հասարակությունը արդեն պատրաստ չի այդ խաղերի մեջ նորից մտնելու եւ այդ խաղի կանոններով գնալու առաջ։ Եվ մենք իրոք իմ բանը հետեւյալն է։ Ես էլ 3 երեխա ունեմ, 4-ին սպասում ենք։ Իմ երեխեք պտես 2 մեծանան։ Ես էլ շատ բաներ ներքուս չեմ ընդունում։ Նայեք, ես կարայի նեղված լինեի, ընդհանրապես այս պետությունից, այս հասարակությունից, հատկապես վերջի 3 տարվա անարդարություններից, միջև հիմա շարունակվող անիմաստ ինչ-որ քրեական գործերից ու հետապնդումներից եւ այլն։ Բայց չէ, իրավունք չունես։ Պետք է մի պահ այդ ամեն ինչ թողես անցյալում, հասկանաս, այսօր 21-րդ դարն է։ Այսօր մենք ապրում ենք 21-րդ դարում, 21-րդ դարի մարդը իրավունք չունի անցյալի էմոցիաներով մտածի ապագայի մասին։ Այդ նշանակում արում եմ կրթություն, առողջապահություն, այդ բոլոր բարի խոսքերը, որ մենք հիմա ասում ենք կամ նպատակները, տեղ չեն հասնելու։ Որովհետև եթե դու ներքուս պատրաստ չես դրականի հանդուրժողականության, համերաշխության, դա խնդրեմ է լինելու։